Դեպիսպես նկատեցիք, դատարանը հրապարակեց ընդհանրմենը որոշման եզրափակիչ մասը, պատճառաբանական մասին ծանոթ չեմ, բայց պարզ տրամաբանությունը հուշում է, եթե դատարանը մերժեց մեր միջնորդությունը, այսինքն հիմքեր չի տեսնում սահմանադրական դատարան դիմելու տեսանկյունից. Ես մնում եմ այնուամենայնիվ իմ կարծիքին, որ սահմանադրական դատարան դիմելու հիմքերը կային, հիմա դատավոր Միսակյանը այլ կարծիքին է, պարտավոր ենք այդ կարծիքը հարգել, իր որոշումը հարգել, ինչու եմ նման ձևով նշում, որովհետև պարոն Միսակյանը այն եզակի դատավորներից է, որ եթե որևէ որոշում կայացնում է, ապա դա իր կարծիքն է, դա կգոհացնի մեզ, չի գոհացնի, չգիտեմ, մենք այդ որոշման հետ համաձայն կլինենք, համաձայն չենք լինի, բայց ամենակարևորը այն է, որ ես վստահ եմ, որ այդ դատավորը կայացնում է այն որոշումը, որը որ ինքն է կարծում, որ այդպես է, հետևաբար դրա համար եմ ես նշում, որ այդ որոշումը մենք այնուամենայնիվ պարտավոր ենք հարգել, դե մեր պայքարը շարունակվում է, կհասկանանք թե հետագայում ինչ կլինի։ Այսինքն որոշման դեմ բողոք չեք ներկայացնելու։ Տեսեք, որոշմանը ծանոթ չեմ, որոշմանը ծանոթանալուց հետո նոր կորոշեմ, թե ինչ կանեմ հետագայում, բայց ևս մեկ անգամ նշեմ, հավատացեք, սա այն եզակի դատավորներից է, որ կայացնում է, եթե մի որոշում, ապա դա բացառապես իր կարծիքն է, որովը մեկի ազդեցությունը եւ այլն, ես իրատեսական չեմ համարում այս դատավորի դեպքում, հետեւաբար ևս մեկ անգամ նշում եմ, այս դատավորի որոշումը յուրաքանչյուր, կլինի գոհացնող, թե չգոհացնող, մենք պարտավոր ենք հարգել, որովհետև այս դատավորը կայացնում է բացառապես որոշումներ, որոնք բխում են օրենքից։ Պարոն Ալեքսանյան, եթե կարելի է նորից ասեք, ինչու էիք ցանկանում դիմել դատարանը սահմանադրական դատարան։ Դե տեսեք, մեր քրեական դատավարության օրենսդրությունը նախատեսում է ընթացակարգ և կառուցակարգ միջ դատական վարույթում պատգամավորի անձեռնմխելիությունը հաղթահարելու համար։ Դա ինչպես է տեղի ունենում։ Գլխավոր դատախազը դիմում է ազգային ժողով, ֆուլտուգություն է ստանում քրեական հետապնդում հարուցելու և ազատությունը ձրկելու համար։ Դատական քննության փուլում, երբ որ արդեն իսկ հարուցված է լինում քրեական հետապնդում, արդեն ընթացակարգ և կառուցակարգ մեր քրեական դատավարությունը չի նախատեսում արդեն հարուցված քրեական հետապնդման պայմաններում նոր կարգավիճակ ձեռք բերած անձի անձեռնմխելիությունը հաղթահարելու վերաբերյալ։ Դրա համար ես գտնում եմ, որ այդ մասով մեր քրեական դատավարության օրենսդրության 31-35 հոդվածը ունի օրենսդրական խնդիր, բաց, և այդ խնդիրը բացը պետք է լուծվեր սահմանադրական դատարանի միջոցով, այդ իսկ պատճառով միջնորդեցի, որպեսզի դատարանը դիմի սահմանադրական դատարան, բայց դատարանը գտա, որ այդ հիմքերը այնուամենայնիվ չկա։ Եվ ինչ առողջական վիճակ ունի ես պարին պարոն Չարչյան ու այն հանձնաժողովը, որը ստեղծվել է, ինչ որ եզրակացություն արդեն հասցրել է անել։ Պարոն Չարչյանի առողջական վիճակը մնում է նույնը, շաքարի այդ ծանր, շաքարյան դիաբետ այդ ծանր ձևը պահպանվում է, ինսուլինի այն քանակը, որը որ նա ստանում էր 100-ից ավել, մինչ օրը ստանում է, և սեպական միջոցներով է դա ապահովում, դա շատ կարևոր է, ֆիքսենք։ Ինչ վերաբերում է փորձաքնությանը, ապա դե արդեն բոլորս գիտենք, որ փորձաքնությունը նշանակված է հանձնաժողովը, հաստատված է փորձագետներ ճանաչելու մասին որոշումները, կայացվել են և արդեն փորձագետները անցել են, այսպես ասած, իրենց գործին, եզրակայություն դեռ այս պահին չունենք, փորձաքնությունը կատարում է ժամկետներ, փորձաքնության կատարման վերաբերյալ օրենսդրությունը չի նախատեսում, բայց հույս ունենք, որ շատ շուտով արդեն եզրակայությունը պատրաստ կլինի և մենք կարողանանք կրկին անդրադառնալ խափանամիջոցի հարցին։